Մայիսի 5-ին Լրանում է սահմանադրական փոփոխությունների հայեցակարգի վերաբերյալ մասնագիտական հանձնաժողովին առաջարկներ ներկայացնելու վերջնաժամկետը։ Ես գիտեմ, որ առայժմ իրենք ցույց տվեցին, որ մենակ մենք ենք, որ ներկայացրել ենք գրավոր առաջարկություններ։ Հունվարին Դաշնակցության ներկայացրած 10 կետանոց առաջարկներին ոչինչ չի ավելացվել, այն քննարկվում է։ Արմեն Ռուստամյանն ակնկալում է, որ քննարկումների արդյունքում սեղանին կմնա միայն համանդրական փոփոխությունների խորհրդարանական տարբերակը։ Վստահ եմ, որ նաև պետք է հենվել այն հայտարարության վրա, որ նախագահը կատարել է, որտեղ նա հավանություն է տվել այն հայեցակարգին, որը ենթադրում է անցում խորհրդարանական համակարգի։ Նաիրա Զորայբյանի գլխավորած ԲՀԿ-ն մասնագիտական հանձնաժողովին առաջարկներ կներկայացներ միայն այն դեպքում, եթե սեղանին դրվեր գործող կիսանախագահական համակարգը բարեփոխելու մասին հայեցակարգ։ Բայց քանի որ չի ներկայացվել, այսինքն ըստ էության մենք կարող ենք ասել, որ օրակարգում մնում է մեկ տարբերակ այս պահի դրությամբ, այս ժամի դրությամբ մեկ տարբերակ խորհրդարանական մոդելին անցնելը Բարգավաճ Հայաստանը բնականաբար չի ներկայացնելու որևէ առաջա։ Խորհրդարանական տարբերակի թերություններից առաջին Նստիկին Զորաբյանի այն է, որ կուսակցությունները կայացած չեն, բավական է նայել գործող խորհրդարանին։ Կան պատգամավորներ, որոնք օրինակ ԵԱՀԿ-ն Եվրատեսիրից չեն տարբերում։ Հանրապետական կուսակցությունը սպասում է մայիսի 5-ին, թող անցնի, որ կասեն, թե ինչ առաջարկներ ունեն, բայց գոնե ունեն։ Ո՞վ է ասել, որ չունեն։ Հայ ազգային կոնգրեսը նույնիսկ կարիք չունի ասելու, որ այս իշխանության հետ բովանդակային քննարկումների չի գնալու։ Այսօր հասարակության փոփոխության անհրաժեշտություն Հայաստանում չկա։ Մնացած ամեն ինչը բլեֆ է, երկարացնել Սերժ Սարգսյանի իշխանությունը, սա Ստարամանուկյանի հասկացել են և եվրոպացիները, և միջազգային կազմակերպությունները։